Արդյոք այսօր Հայաստանում բավականաչափ աշխատատեղ կա և արդյոք աշխատողների իրավունքները պաշտպանված են։ Չէ, չկա։ Չկա։ Այսինքն բարձր է գործազրկության մակարդակը։ Բա ի՞նչ է։ Բա ի՞նչ է, գործ որտեղ կա հիմա, մանավանդ մինչև ծանոթ չունենաս, աշխատանքի չես ընդունվի։ Պահակի համար էլ հիմա պիտի ծանոթ ունենաս։ Էլի ծանոթով, հա։ Բա ի՞նչ է։ Չէ, չեմ անում, ազի ջան, ինքը տեղացի չեմ ես։ Աշխատողն էլ հիմա չի կարող լավ ապրել, էլի։ Այսքան ժամանակ որ գործարան են բացը մի հատ։ Մի հատ գործարան կա, որ ցույց տվեք, ասեք գործարան են բացել, մարդիկ ուզում են աշխատեն։ Շատերը կան ուզում են աշխատեն, բայց չկա, տեղ չկա։ Մանավանդ որ թոշակ ես անցնում, ընդհանրապես вообще գործ չկա։ Թոշակառուն անտեսված է հիմա։ Չնայած էս մի որոշ ժամանակ ինչ որ բաներ արեցին թոշակառուների համար, բայց այդ թանկացումը բանը ոչ մի 10,000-ը ոչ մի բան չի տալի։ Потому что в Армении трудно найти работу. Не, зачем? А что, не трудно? Кроме бизнеса. Վաճառողուհիներ լիքը հայտարարություններ կա, բայց չկան գնացող, չգիտեմ։ Երևի ժամը երկար է, առավոտից ժամը 9-ից մինչև 21-ը, 22-ը դաժե, կարող է դրա համար չեն գնում, բայց ամեն տեղ գրված է։ Վաճառողուհի հարկավոր վաճառողուհի բոլոր տեղերում։ Այսօր ես դուրս եմ եկել, տեղ էի գնացել, ինչքան խանութ կա, բոլորի վրա գրած է։ Ուղղակի հայտարարություն կա, որ պահանջ կա վաճառողուհու, թե իրանք ոնց են վերաբերում, այդ չեմ կարող ասել։ Այսօրվա դրությամբ Հայաստանում աշխատատեղ, եթե չելներ, հնդիկները չէին գա մեր մոտ աշխատեին։ Հարցի պատասխանը դա է։ Ինձ հետ համաձայն եք, պարզապես մեր հայերը երևի են գործը, որ հնդիկներն են անում, հայերը անհարմար են զգում անեն, բայց այդ հայերը, որ գնում են արտասահման, էս ավելի վատ գործեր են անում։ Ինձ հետ համաձայն եք։ Առայժմ այսօրվա դրությամբ աշխատավորի իրավունքը լավ չի պաշտպանվել։ Ժողովուրդը ապահովված է, լավ ապրում է, թող աշխատեն, ապրեն։ Աշխատանք կա, թող գնան շինարարության վրա աշխատի։ Ու վերջ։ Չէ, ես աշխատում եմ պետական հիմնարկում, բայց աշխատանք ուր է, կա։ Ոչ մի ձև տղես չի կարում գործ ճարի։ Վիճակը Որպես վատ է։ աշխատող իրավունքները պաշտպանված են այսօր Հայաստանում։ Ոնց է պաշտպանված։ Կինս այդ բան որ աշխատի, ասում են 18 տարեկան աղջիկ է պետք։ Այսինքն փորձը պարտադիր է։ Այդ 18 տարեկան երեխին փորձ ուր դեից։ Մենք բոլորս թոշակառու ենք, ոչ մեկս չենք աշխատում։ Իսկ տան մնացած աշխատողները, եթե աշխատանք կա, աշխատում ենք, լավ ենք ապրում, փառք Աստծո, ինչ է։ Աշխատանք լինի, այնքան որ։ Աշխատատեղեր բավարար կան, բայց պաշտպանելը կկասկածեի, որ պաշտպանվում է։ Աշխատատեղ չկա իհարկե բավականաչափ, կա այնքան, ինչքան որ կա, էլի չգիտեմ գործազրկությունը ինչ թիվ են ասում կամ ինչ թիվ չեն ասում, իսկ իրավունքները գնալով ավելի պաշտպանված են դառնում, ես կարծում եմ։ Լսելով հայտարարությունները եւ արձագանքները, կարծում եմ այդ առումով ինչ որ ունենք, այն ունենք։ Ավել ունենալ դեռ չենք կարող, ավելի պակասել եղել է, էլի տեսել ենք։